Ինչ պիտի լինի, էլի ես ես գրպին, չրպին, տարան, մնացելա ես մի երկու քասը, ես էլ հաստատ ոչ կարամ պարկտան, ոչ կարանք վարկտանք, ես ա մնացել, տարան, ես էլ մեր կոմից փողել ես ինչ անեմ, ես էլ տանեմ, ես էլ օգնություն իրանց, խնդրեմ ես պրոստ էտանք, օգնություն տանք պրծնենք. Դե մի 60 օքեն, շատ եմ իմանում, աղբյուր. Տարել են, քաղաքապետարանից եք վերցեմ տանում են, քաղաքապետարանից եք վերցեմ տանում են, հնես չի, ոչ պասպրտ կա, ոչ թուղթ կա, ոչ էլ տենում ենք ով ա տանում, երկու հատ, միլիցայակից է հետևից, որ բան չասեմ, վերց է եկել, ինչ, ես էլ տարար, հա, հետո, ինչ է լավ, հմի ես որ պարկատերը հենց մի զանգում ա 60 անգամ զանգել արդեն, ասում ապրանքս տարար ծախիր, հողն ինչ է լավ, համի արի պարկատերին բացատրի, որ քաղաքապետարանն այսօր սովածել է, ես էլ տանեմ օգնություն, բայց իմ առողջին առնենք, պարտադիր, երևի իմ առողջին սիրում են իրանք, առողջիով, արա դոգին երանի են տալու, դոգին երանի են տալու իրանք, ես ասել եմ, ընձիմից հասրեք, ես մի հատ ուջուր երեխա ունեմ, այդ երեխուն պահում եմ, ընձիմից հասրեք, եսի հալալ քրտինք ա, էլ բան չկա կորցնելու, ինչ կորցնելու ա կերել ա, էլի մի 100,000-ի պարկացնում են, ես ա, ինչ թողել են ես ա, 20, քանի հատ, 10 հատից ավել կլունիկ էր, տարան, թսեր ես, ոչ եմ ինչ կար տարան էլ, դուկուրուզները, հը, վերջը պարկացի դուր են տարան, արա, հմի ասել եմ է, արա ես շատ եմ իմանում, աղբեր այդ հարցը ընձելա հետաքրքրում, հիմա որոշել է գնալ քաղաքապետարան, աղբեր գել եք, բայց պանիխիդան պահեք, մուզիկան ուրա, մուզիկան պտի պահվի, ջոգիր, էդի լուրջ թեմա է անգեր, պտի ակուրատի այդ արարողությունն արվի, գնացին, էդ մենք սեզ, ոտո քայլելով էդ մենք բա, քաղաքապետարան, միացողներ տեն են կոցանքը, ես սիրաններ մենք միասկում, էդ հանք նայինք ու մի ճիշտ կալանք վեկալ ենք այս ես, մուղամով էդ մենք, հլ էդ ապրանքներին նայի կգամ ես, ուն են տանեմ, ինչ են անեմ, ես չեն ասում ուր են տանեմ, ասում է ես իմ տանում ենք ձեր անոս, մանկատում, ես էլ գլող չեմ անում, ուր են տանում, աղբեր։ Գնացին, քաղաքապետարան, օգնություն ենք տանում, եղբեր։ Հե, բարունգ էլ բեր, բարունգ, բարունգ, բադրջան էլ բեր, բեր, իրանք սիրում են լծովի մարում, ահ, հլ, ատե ինչ կա, հլ մի երկ բադր մի բան դուտում, ովտությունա, դու հլ, ատե մի երկ բաներ դուտում, դուր, այդ բարունգ ապանում դորա, մի երկուատ դու հլ, դուր ովտություն այդի, բարի գորդ Բները կատ ասեք, որտեղ են նստում իրանք, որտեղ պտի բարձրանան, որ տենամ, ով որտեղ են նստում, որ կալանամ ես օգնությունը տամ մեր հարգաժան հեկավարներին, որ կալանան ես երկիրը պահեն։ Չկատ ես մարդ, որ կարանամ ես հարցին պատասում, ուր ենք ես եմ, լենք եք տենանք, ես մեր օգնությունը ուր ենք տանում, ախպեր ես ես օգնությունը ենք, եսի մնացելը, մնացելը պահի, ոս պահի, հտեց առամարակը մի ասա պահի է, օգնությունը բերել ենք, տարել ես եսի, թողել ես ինչ անեմ, այդ քեզի վերաբերմունք, արե օգնության կեսը կթողենք հետինը, ամոչի, արե ես իշ երգիրա, ես իշ ձև եք ղեկավ, աղբեր օգնություն այսի, բերել եմ տամ, ծավը տանեմ, ունեմ տալու, տարել եք, սաղ տարակ, եսի մնացել ա, բերել եմ օգնությունը, բաժն եմ, պրծնեմ, աղբեր, հետանքուն հանգիստ կնեմ, սրամար ուչ եմ արնիք այնեմ, արա, ու լակո չ
Ինչի՞ դուս գան, թող աշխատողներն էլ տենան այ աղբեր։ Օգտություն են բերել քաղաքապետերը, ինչի՞ դուս գան։ Արի ես չգիտեմ, գալի հավ կամ գրտում չրտում տանում են, ուզում եմ ազգնամ, էսի թողել եք։ Բերել եմ հետ տամ աղբեր ձեզի, արեք ես էլ տարեք է տամ տուն։ Ո՞ւմ եք։ Արա ո՞ւմ է, ո՞նա, ո՞ն մեկ նա արև տրով զբաղվում։ Ծաղին էլ վերաբերվում է, մեծից փոքր։ Ընդես չի մեկին առանձնացնում եմ, մեկին թողում եմ։ Ահա, էսի մնացել է, ուտ է դնեմ, ասեք։ Զանգա, ախպերը, զանգա, նայա, ում եմ տալու, տամ էթամ։ Կարթող եք ես հեմ։ Հը? Ախ կարող եք մարդել մեկը գա ցավը տանեմ, եկալի հետ օգնությունը տեղ չասնի։ Ես հիմա ումն եմ պատասխան տալու։ Հասկանում ես ինչ կա մարդկա վերևները։ Եղբայր դու ինչ ես ասում։ Դու հասկանում ես այդ ինչ ես ասում։ Բա որ մեկը տանի ախպեր, ես դրա պատասխանը ո՞նց եմ տալու։ Ինչ օգնություն այս, ինգեր ամեն մարդը չկա։ Մեկ հետ օգնությունը անձամ ինչ։ Անձամ ով որ տանում է, ով որ նստած տեղից խփում է, որ այսօր պետք է սաղի ապրանքները հավքվի։ Գազ անանոցա, ծեր անոցա, չգիտեմ, հիմնարկա, պտի մտնի, վերել եմ այդ կեսը տամ իրան, աղբեր, թո տանի ես էլ, որ կարանա այդ օգնությունը բաժանի մարդկանց։ Էսի մնացել է, ինչ անեմ, ընձի հետի հետաքրքիր է։ Նստել են ով տեղ է, մտածում են, արա, հասկացեմ, սաղ գիշեր չեմ քնի, արա, առավոտի, Շերվանից բազարները անեմ ելնում, որ երկու կոպեկ փող աշխատեմ։ Արա գազ վեկալ ես տանես, արա մի օր չի, երկու օր չի, հասկացեմ, կարա։ Արա ինչ եք ուզում, ախպեր, ինչ ես ուզում։ Կոնկրետ այդպես չատ խփողին եմ հարց տալի, այդ որ ուղարկում եմ իր հետևը։ Ինչ ես ուզում դու։ Արդեն քանի անգամ այս։ Արա ինչ քանի անգամ, քանի միլիոնի կտին տարան, արա, հա, հասկացանք։ Արա հիմա ինչ ես տանեմ, լավ։ Խոզը որ խոզը թողում է մի քիչ չաղանում է որ նոր մորթում են արա։ Արա ինչ իմար ես գալի տանում, արա ես 4-5 օր եկար իրար վրիս տարար ձեն չանիմ։ Այսօր նորից նույն եկար տարար, հələ 5 օր չես եկի, հա։ Այսօր նորից եկար տարար։ Ինչ իմար, ես էլ վագնացի տոկոսով վարկով ճարի մստու ծնդուս սրան նրան խնդրելով նիսա-միսա վերին դրի մեկակ տարա կարա։ Լավ եմ եթե ի՞նչ անեմ արա։ Արա ինչին են դրթում, չեմ հասկանում, ինչին են դրթում, այդի չեմ կարող հասկանալ։ Ինչին են դրթում այս մարդիկ։ Ախպեր, մեր համար խելոք մի հատ, եթե բնակիչ, էլ եմ ասում, չեմ ասում են լրտի վաստակներ, որ ընդնեն, այլո, ես իմ փողոցի կեղտոտում եմ, ես իմ ինչա։ Դրանց մասին չի խոսքը։ Մենք մարդիկ չեն ուզում այդան սիթից առավ տունանեն, ասում են ինձ հարմար է, մեզ կնիկ եմ, իշտում եմ, կոմոդից առնում եմ, բարձրանում եմ վերև։ Ինձ հարմար է դա։ Սիթին դնում է 1000 դրամ, ախպեր, ես չեմ ուզում 1000-ով առնեմ, դու դնում ես 100 դրամ, ախպեր, ինձ քեզի ձեր կոմոդից առնելը ձեռա տալի։ Ինչի եթե ամ սիթից 1000 դրամով առնեմ։ Այսինքն եթե այս պահին ոչ մեկ դուրս չեկավ, այսպես ասած։ Արա ով դուս գա, ախպեր, ով կա, մեկը թողնի ասի, իմ հարցերի բան, իմ տարած ապրանքներն էսօր վաուրա, եկել եմ հետևից։ Ախպեր, ուզում եմ տենամ իմ ապրանքներն ուրա։ Հələ քելեք նա իրար հետ, մտնենք տենանք իմ ապրանքներն ուրա։ Ախպեր, հələ արի, ապրանքներս ուրա։ Ախպեր, ապրանքներս բերել եք քաղաքապետարան, ուրա ապրանքներս։ Ուզում եմ հասկանամ, ախպեր, իմ ապրանքներն ուրա։ Ախպեր, ես էլ գոնե կարա՞ք փոխանցեք որ եթա։ Մարդիկ դաժե ես կանց հետո ուզում են օգնեն մեզ, տենեմ ես իչ բարի աղջիկա։ Ես իմ մնացել է, պուտիկ ճան, բերել եմ օգնություն տանում, որ է կարանան երկիրը պահել սրան։ Որը մարդ այդքան սովված նստել են կաբինետները, բանը բնությունն են վայելում, հլը դրած բանը նայա, հլը այս ծաղիկներին, հլը մետ կցելի նայի կյանքն են վայելում։ Այս չեն արձնում, այս մարդիկ արա եթում են առավոտի ծիրիկուն 10 դրամ, 20 դրամ, որ էժան կպցեն են սաղ գիշեր չեն քնում, որ բերեն 100 դրամ փող աշխատեն, նստած կաբինետները բան են անում,
կնոպկան սխմեն, վայ գիտես ինչ կա, այսօր փողոցները պետք է սաղ փողոցները պետք է ռեդ լինի, հավքեք։ Այդ փողոցները դու ես ստեղծել։ Աշխատանքային ժամ արդեն ավարտվել է ու դժվար ինչ-որ մեկը դուրս կա։ Արա մարդես տարան տարան հիմի է արի առավոտ էս մարդիկ ի՞նչ դուտեն։ Մարդիկ բադրջանով ծվածեղ են զակաստվել։ Ես շատ եմ իմանում։ Վարունգը, տես ի՞նչ փուճուր վարունգ են բերել։ Նուրբ վարունգներ են սիրում իրանք։ Ի՞նչ դիմեմ, վերևից թոնայի ասեմ, ախպեր, ի՞նչ դիմեմ։ Կաղա ստեղ չի աշխատանքային ժամանակ։ Ո՞նց աշխա։ Արա մենք սաղ գիշեր աշխատում ենք, ինքը ի՞նչ իրավունք ունի չաշխատի հիմի էս այս ժամին։ Արա պետք է սաղել աշխատեն, եթե մտածում են, ոչ թե գան մեր քրտինք դուտեն, արա։ Արա հիմի է թամ տուն ես ի՞նչ պատասխան տամ։ Վարկ վերցիմ, տոկոս վերցիմ, արա էլ բան չկա վերցելու, ինչ ես ուզում, արա, գան նստեմ նայեմ, որ մեկը ղ**ի տղավարի ավերավել, մտեմ տանակը ղ**ի սիրտը պրծնեմ, ինչ եք ուզում, ախպեր, ինչ եք ուզում, ոչ գողություն եմ արել, ոչ անշնոր կավարի պայել եմ, եկել եմ, նստել եմ, 1000 դրամը աշխատում եմ, հետում եմ դու, ինչ ես ուզում դու, չի թույլ ատոն ղ**ի տղա սաղ փողոցները նայեմ ես, ըլ ընդե նայ, մամայի ո**ի կարկտաններն ա, դրանք սարկեք, արա։ Եթե իմանամ մեկը բեր, այս կարայ դրենք ստեղ ապրատ։ Ես է օգտություն ա։ Եթե իմանամ մեկը հանգարդ, սրանից օգտվել ա, չի ասե տեղ, սո ին ձերըն չի վրծին։ Ես է այս օգտություն ա։ Սո բոլել ա։ Մտան կարա մերը կարտին, ալ արուկիրը սխմա կարա։